Բարև ձեզ, շատ բարև ձեզ, в смысле, մեկ վարկյան, լավ երգ եմ գտել այսօրվա մեր տրամադրության համար, մեր չէ, քորի տրամադրության համար, քորի, կոկոլի ու կեկելի համար, մի հատ տուշ, давайте. Говорят, мы пяки-буки, как выносит нас земля. Дайте, что ли, карты в руки, погадать на короля. Ой-ля-ля, ой-ля-ля, погадай на короля. Ой-ля-ля, ой-ля-ля. Բարև ձեզ, ոնց եք? Завтра дальняя дорога выпадает королю. У него деньжонок много, а я денежки люблю. Ой-ля-ля, ой-ля-ля, а я денежки люблю. Ой-ля-ля, ой-ля-ля. Здорово, как Питер, Пит и весь его отряд. Дело будет шито-крыто, как ты правду говорят. Вуаля, вуаля, завтра играем короля. Вуаля, вуаля, завтра играем короля. Այս տրամն է մոտավորապես Լևոնի մոտ, որսս կարդում եմ ինչ էր ագրում։ Jesus։ Գրեք ոնց եք, չնայած գրեք որ ոնց ենք, լավ չենք, բայց գրեք։ Յակի բուկի։ Вот, мистер Кукареку, Լևոն Տեր-Պետրոսյան, այս ինչ քոր կերպար է, կորդանակի պես, ասել գուզե կրագան տասագանը, այս շու կլուխ բնես յանի տունալ, յանի կեզի վիշապի կլուխի դեղ տրած ենք, բայց ասաստի ջան, այս շու կլուխ, ոյ, բարև ձեզ, Շատ բարևներ ձեզ, փորձելու եմ մի քիչ սենց ոնց է սիրում ընդդիմությունը ասել, սահմանադրորեն, անցնցում, էլ ինչ բառեր են օգտագործում, վերջում պուլպուլակ, դանց իսկականից, ինչ բառով նկարագրեմ ես ամեն ինչը, Հարգելի քաղաքական ուժերի շարքերում բնականաբար դավաճաններին չեմ դնում, որտեղ իրենց չի կարելի հարգելի անվանել, բայց այս ամբողջը փաստորեն հասկանում եք, այս ամբողջը մեր հետ կատարվում է, որովհետև թիվ 1 թրքամետ գործիչը, թրքական առաջին գործակալը, Լևոնչիկը, Ցանկանում է փրկել նախ եւ առաջ իր հետույքը, փրկելով կոկոլիկի հետույքը, որովհետեւ այսպես ասած, երբ որ մենք ջուրը քաշենք այս անասունների վրա, ամբողջ գործակալական ցանցը, իր Իսրայելա, Թուրքիա, Բրիտանիա, չգիտեմ ինչ ապուշություններով, այս ամենը не то что բացահայտվելու է, մենք հասկանալու ենք իսկականից, թե Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում քանի հոգի չի դավաճանել հայրենիքը, որտեղ մենք մինչև հիմա փնտրում ենք քանի հոգի է դավաճանել, սրանից հետո երևալու է քանի հոգի չի դավաճանել, ուղղակի դառնում եք անմեկանելի, ոչ թե որովհետև ինչ որ այդեն շուստրի խաղեր ու եսի ինչ, ուր էր թե, դա վերաբերում է նաև ընդդիմության շարքերում որոշ կուսակցությունների ու ոչ գյորը թող գնան նրանք, ովքեր մտածում են, որ չի կարելի ընդդիմությանը քննադատել, որտեվ իրանք գործ են անում։ Ես տեսնում եմ ձեր արած գործը ձեզ նման է, ձեր արած գործի պատկերը Հայաստանի Հանրապետությունն է, որտեղ մեզ 90-ականները Թուրքիայի անունից նվիրած, որովհետև 90-ականներին մեզ հետ կատարվածը պետք է բերեն այս հետևանքներին, այս արդյունքներին, որոնց մենք ականատես ենք այսօր։
Պետք է բնաջնջվի հայը, պետք է բնաջնջվի հաղթող հայի կերպարը։ Դուք նույնիսկ բաթումիզացիա չեք ենթարկվելու, հասկանում եք, ես զգում եմ, որ կան նման հույսեր Հայաստանում։ Չկա նման հույս, իրական, գեոքաղաքական, ամբողջ այդ ռազմավարությունը, եթե այսօր դեռ Թուրքիայում համարձակվում են ՆԱՏՕ-ի եւ ԵՄ անդամ Հունաստանի վերաբերյալ քարտեզ հրապարակել, որտեղ Հունաստանի կեսը գտնվում է Թուրքիայի սահմաններից ներս, ձեզ ոչ մեկ բաթումիզացիա չի անելու, Բաթումին արդեն իսկ Իրանն է, որովհետև այնտեղ առհասարակ էթնիկ վրացիների թիվը առհասարակ Վրաստանում միշտ էլ ցածր է եղել, հիմնականում կենտրոնացված Թբիլիսիում։ Եվ իրանք հիմա, ինչպես միշտ, հերթը գալու է, գնալու են ընկնել Ռուսաստանի ոտերը, ասեն եկեք մեզ Ռիզնիայից փրկեք։ Okay, հələ հարցը այնտեղ չի ասել Ռիզնիայի, մեր դեպքում հասել է Ռիզնիայի։ Ես չգիտեմ դուք ինչով եք մտածում, որ մարմնամասով եք մտածում, ես չգիտեմ ինչ է նշանակում փակել ազգային ժողովի փողոցները, մուտքերը, բայց միևնույն ժամանակ տեսնեն, որ Քալամի գլուխ անասուն ուսապարկեր պատտվում են ազգային ժողովի միջանցքներում։ Եվ օրինակ այսօր նախկինում թրքական ժամանակ օրաթերթում աշխատած մի հատ եթիմ Քալամի գլուխ կա, մի հատ անասուն կա, որ այսօր ասում է, ով ասել, որ պատերազմի վտանգ կա, ով ասել, որ Սյունիքում անվտանգության խնդիր ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ցույց տվեք որևէ մեկ սյունեցի համայնքապետի կամ մարզպետի, որ առհասարակ Թուրքի հետ կռվել է, իրանք բոլորը ստախոս են, այսինքն սյունեցիները, արցախցիները, հատկապես շուշեցիները եւ հադրուդեցիները, բոլորը ստախոս են, բոլոր հրամանատարները, ովքեր հազանգ են խփում Արցախյան 44 օր ստերի այդ մրցաշարում, ճշմարտության զանգակատուն են խփում, ասելով, որ Արցախի հարավը պարզապես նվիրում են, որ չի կարելի հավատալ այդ արծրունի, չգիտեմ ինչերին, այս կոմեն կոմին, այս բոլոր երևույթները տեսած, թարմ տարհանում տեսած, ինչպես են այրվում հայերի տները, ինչպես են փախչում խեղճ հայերը, ինչպես են ընկնում գերեվարության մեջ, ինչպես են նպատակային ձևով, կազմակերպված ձևով ոչնչացնում ռուսական հոբ համակարգերը, որպեսզի դրանից հետո մսաղացի բաժին դարձնեն, բայրակթարների բաժին դարձնեն, մեր զինվորներին, որոնց շիրիմները դեռ չի չորացել, որոնց շիրիմների մեծ մասը դեռ նույնիսկ շիրմաքար չունի, նման երկրում չկա ընդդիմադիր դաշտ ջան, ձեր մեջ որևէ մեկը, որ կարող է դուրս գալ ու ասել, որ ձեզ չի կարելի քննադատել, որովհետև դուք սենց չի նենցեք, մեզ ձեր սենցն ու նենցը հետաքրքիր չի, որովհետև դուք 3 տարի կոկոլիկի սենցն ու նենցով եք զբաղված եղել, այսինքն պահանջել եք ոչ իր հրաժարական այլ իր դդումի, գնացել եք ինչ-որ ակցիաներ եք արել առանց միաբանվելու, առհասարակ որևէ մեկի տորակարգում չի եղել գեոքաղաքական կարևորագույն շարժերը տարածաշրջանում, նավթի ու գազի խողովակաշարերի ենթակառուցվածքային համակարգերի, դրանցում Եվրոմիության ԱՄՆ-ի առաջնային շահերի վերաբերյալ, այդ շահերը մեր տարածաշրջանի շուրջ հատկապես առաջ տանող, միևնույն ժամանակ թե Իսրայելի, թե ԱՄՆ-ի լոբիստ հանդիսացող, գործող, մարդկանց ուրեմն գրառումները, երբ որ վերցանում էի ես, ներկայացնում էի եւ այլն, այս ամենին դուք 3 տարի նայել եք մատերի արանքով։ Կրկնում եմ, մինչև նոյեմբերի 9 դուք կարող եք ինչ-որ արդարացում գտնել, այն էլ որոշակի վերապահումներով։ Հիմա չկա ընդդիմության համար որևէ արդարացում, որ մենք ամեն օր ականատես ենք լինում թուրքական խունտայի կարկառուն ներկայացուցիչների, Հանձին Կոկոլի, իր անառակ, անբարոյական, վերջին աստիճանի, հոգեպես փչացած, փոսոտած, կեկելի և Կոկոլի համապատասխան վայրերից կախված 88 ուսապարկերի և նրանց հարակից գործիչուհիների և գրողուսև ջանդամների, ինչ հայտարարությունների մեր հայկական լրահոսերում։ Մենք չունենք որևէ հուժկու պատասխան ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի ղեկավարներին, մենք չունենք սուվերենության որևէ նշույլ, մենք չունենք գերիների խնդրով զբաղվող որևէ կառույց, բացի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտից, որի
բյուջետային կրճատմամբ ցանկանում են այդ ինստիտուտը կազմաքանդել, կազմալուծել եւ դա կատարվում է ազգային ժողովում վերընկած թրքամետ մի հատ աննասուն ուսապարկու կողմից, որի անունը ցավոք սրտի Մարիա Կարապետյան, թքեմ ես քո աննասուն ռոժին, հայվանի ծնունդ, դավաճան աննասուն, ես չգիտեմ որ քուչի մայլում այդ եզի հայվանը ապրում, բայց ընդդիմություն ջան, օրինակ երբ որ ինքը տրանսգենդեր էր բարձրացրել ամբիոն, հատկապես ներխորհրդարանական ընդդիմություն, որ շատ եք սիրում դրամատիկական թատրոնից ստացած լիցենզիայով գեղեցիկ ճառեր ասել, այ այդ եթիմուհին, եթե այն ժամանակ իրան ասեն, որ ինքը եթիմուհի է, ինքը չէր կարողանալու Թուրքիայից ստացած ինստրուկտաժով, այսօր Արման Թաթոյանին վրա ենթարկեր, դուք էլ ինքնասփոփվեք նրանով, որ Արման Թաթոյանին պաշտպանող ստատուսներ եք գրում։ Այս աբսուրդի թատրոնը այն բրիտանա-թուրքական կոմպոզիցիան է, որի մասին ես սովորաբար ներկայացրել եմ, միշտ տեխնոլոգիաները ամբողջական նույնիսկ ներկայացրել եմ, ինքը դիտողի այդ ինֆորմացիան ստացողի ուղեղում ինչպիսի հորմոններ է արտնացնում, ինչպիսի ազդակներ է արտնացնում, հոգեբանական ամբողջ կերպարն եմ տվել, որովհետև մեզ պարտադրում են պարտվողի կեցվածքը, պարտվողի հոգեբանությունը, որովհետև այն ինչ որ Լևոններ սկսել, որը պետք է լիներ ոչնչացված Հայաստանի Հանրապետություն, Թանսուչիլերի ասած գերեզմանոց մնացյալ ողջ մնացած հայերի համար, Նիկոլը պետք է հասցնի ավարտին, եթե այս դեբիլ անասուն կոկոլիկը չի կարողանում դա անել, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ մնացած բոլոր հարակից գործակալական ցանցերը ու ինձ հետաքրքիր չի, թե Նիկոլը Լևոնի հետույքում ապրում էր որ թվականից որ թվականը, հետո դուրս եկավ, ով ջուրը քաշեց, հետո այդ կանալիզացիոն խողովակով, որ գետից ինքը դուրս եկավ, որտեղ իրեն ցանցով եւ ուրկանով բռնեց, ջրից հեռացրեց, ասենք գրզոն, հա, հետո վրից ես չգիտեմ խրուստալի փոշից անես, չգիտեմ ադամանդի, չգիտեմ ինչ արեց այս կոմենկով, բերի սարքին գրողուսև ջանդամ։ Գործակալական ցանցը գործում է ըստ ռազմավարության, плевала я на ваши выводы или доводы, թե Լևոնը կոկոլի հետ, որ թվին ոնց նեղացավ, իբր թե բարիշեց, իբր թե ոչ, նա նրա հոգեզավակը չէ, գրողուսև ջանդամը չէ։ Լիքը 3 տարանոց ռուսերեն բարեր, կակով այդ լիքը բարերից, ինձ հետաքրքիր է, թե ովում հետույքում ինչքան ժամանակում է բնակված, եթե թուրքաբրիտանական ծրագիրը շարունակում է իրականանալ եւ մենք կոտորվել ենք, կոտորվում ենք այս պահին եւ մեզ կկոտորեն շուտով։ Եթե նույնիսկ դուք 10 տարի ճանապարհները միասին առևտուր անեք թուրքերի հետ, 15-ած սադախլու ստեղծեք այդ ճանապարհների սրտին, քորի սրտի աննասուն սադախլուները, Թուրքը իր նոտրոն չի փոխել։ Թուրքը 1998-ի Ադանայի պայմանագրից 98 թվականից մինչև 2009 սիրիացու հետ, հիմնականում սուննի սիրիացու հետ, այնքան առևտուր արել, որ գրզոն, չգիտեմ 15 գրզոյի կյանք ապրի պախատանի, չնայած ինքը պախատանել չգիտի, то есть մարդ-մուրդ սպանի, ռեյդերությամբ զբաղվի, հարկեր չվճարի, սաղի գլխին սարքի, սաղին առնի, խոսքի ՀԿՑ-ի Սասունիկին առնի, 15 պաշկա Բադասյան առնի, 15 միլիոն պաշկա, չգիտեմ, մակունց, կակունց, լուկունց, մուկունց առնի, եսի ինչ, ինքը այդքան չի ստեղծելու, որովհետև ընդեղի մարդիկ ունեն ինչ-որ արժե համակարգ, իրանք հավատք ունեն, այս եթիմի հավատքը իր եթիմությունն է, ինքը անձամբ այտենց խնդիր ունի ամեն առավոտ արթնանա ու տեսնի ինքը էլ ինչքան եթիմություն կարա անի, էլ ինչքան խորն է իր եթիմության, the rabbit hole, հա, նապաստակի ծակը, այդ դասականը անգլիական, причем հատուկ ստեղծված է, շատ հետաքրքիր բազմաշերտ բան ունի, ինտերպրետացիա ունի այդ ֆրազը, հատուկ ծառայությունների մշակած տեխնոլոգիաների առումով հատկապես եւ առավելապես Ինձ ինչ հետաքրքիր է, դուք կոկոլի հետ ինչի գնացիք խոսացիք, լինի ԲՀԿ, լինի ԼՀԿ, լինի հետնադրնային ինչ-որ այլ գործիչ, լինի հայրենիքը, չգիտեմ Ալենի բնակարանում հանդիպեցիք, չգիտեմ ընդեղ են խեղճ Արիֆեն Մայր Գրիգորյան անգել այս աննասունների արանքը չի կարում դուզ գամի 15 պաշկը կամպրամատերև իրա վզին է սարքը, բայց արդեն ուշը մշուշ է, Սերը քնքուշ էր մութ գիշերին, բայց հիմա արդեն ամեն ինչ կանի, որ լույսի տակ արդար, լույսի տակ արդեն ի հայտ եկել, իսկ արդար լույսի տակ դա եռաբլուրն է, ձեզ ներում չկա։ Դուք ամբողջ ազգին, ձեր իբրև թե սահմանադրական եւ անցնցում եւ քաղաքակիրթ եւ գրողուսև ջանդամ, իրականում մարդը ձեր հետույքը փրկող, հետնադրնային բանակցություններով
Գերի եք վերցրել Հայաստանի Հանրապետության բնակիչ քաղաքացիներին Իշո, я плевала на то, թե ձեր ստատիստիկաներով ձեր կուսակցության քանի տոկոսն է այդ բնակչությունից ժեղ, քանի տոկոսն է անտարբեր տունը վերընկած, որ դրա 60%-ը չի գնա դաշե ընտրությունների ու գրողուսև ջանդամների, գրողուսև չգիտեմ ինչերի, ոչ մի երկրում չի եղել, որ ամբողջ ազգը ոտքի կանգնի, որ եսի ինչ չլինի։ Դուք չունեք որևէ արդարացում, թե ինչու եք դուք վարում բանակցություններ, ինչու ենք մենք լսում լուրեր ինչ-որ ընտրությունների մասին, ով կնշանակի ընտրությունը, որտեղ կանցկացվի, ինչ նախապայմանը ում բնակարանում առաջարկել ինչ-որ կոկոլ է, որ բնականաբար իրեն ուշել է կեկել, իսկ կեկելին բնականաբար ուշել է Լևոնի թայֆից ինչ-որ շունշանգյալ, հա, ցետարկիրա կեկելի ու Լևոնի հարաբերությունները ոնց են։ Вы о чем вообще արա։ Մենք գերի ընկնենք ձեր ձերքը, ձեր անգործությունից, դուք 5 ամիս ժամանակ ունենաք, առնվազն 6 կամ 7 հնարավորություն штурмом брать то, что принадлежит нам, այսինքն սուվերեն իշխանությունը, որը սահմանադրական կարգի տապալմամբ զավթվել է խունտայի կողմից, ում կողքը դուք 2018-ին կանգնել եք ու ասել եք դրից okay to do so, հենց այդ 3-ըդ կանգնել եք, ասել եք okay-ա, ու դուք հլվռում եք մեր պես քաղաքացիներին, որ մեր պես քաղաքացիներն են գիտակից մասան, որը դուս է գալիս ու կանգնում է ու դրսից տարապում է, հասկանում է թուրքը ինչ է, հասկանում է ինչ է կատարվելու հայրենիքի հետ, օրինքը վաղը մյուս օր չունենալու, հələ մի հատ է ֆռում եք հաթաթ եք տալի, թե բարի դու արա ու չգիտեմ ինչ, ոնց եք փագե որ մտնում են, արա։ Ես խիք պետք է թուրքական ժամանակի, չգիտեմ, նավթալինոտ մի հատ աննասունի, որ ոչ լրագրողա, ոչ եթիմի ցավա, ու որ խորանաս թուրքի գործակալա, ես խիք պետք է իր խոսքը լսեմ, թե թուրքին վրա հարձակվելու է, թե չէ։ Ով է ինքը։ Ես եմ վերլուծաբանը, չէ, գեոքաղաքական։ Ինքը չէ, ես ամեն անգամ որ ասել եմ, այդտենց եղել է, չէ, ինքը չէ, ինքը եթիմ է, չէ, ինքը աննասուն է, չէ, ինքը ազգա դավաճան է, չէ, ինքը 7000 գլուխ է կերել, չէ։ Դու ես այդ եթիմին պաշտպանում ինձնից։ Вы все лицемеры, արա, այսօր բացել եք բան եք անում, այսօր ասում եք Սողոմոն Թեհլերյան եք հիշատակում, չեք ամաչում, արա։ Ես որ չեմ տենում Զարուհի Փոստանջյանը ռուպորը ձեռը կանգնած Սողոմոն Թեհլերյանի արձանի մոտ, իսկ պատմող է Սողոմոն Թեհլերյանը։ Աղջիկ ջան, դու 90-ականներին սովորեր իշխանա Սողոմոն Թեհլերյանը։ Վազգեն Սարգսյանը այն է ճիշտ ասել, որ ոչ թե քաղաքականությունը անբարոյականություն է, քաղաքականությունը դառնում է անբարոյականություն, երբ որ անբարոյականները մտնում քաղաքականություն։ Այդ լուբոյ օջախի հետ է այտենց։ Դու որ, քամի որ, յանից փչի, պատի հելնես ռուպորը ձեռը տառնես ու մենք այդ հոտն ու ձենը լսենք։ Դուք հասկանում եք, որ այդ սեզոնը չի։ Այդ կայֆերը դու կարայր անել, երբ որ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան նախագահներ կա, որոնք ոնում եթիմներն ասում են դե եթիմ այլի թողտեղ դու գլում կծի, այսպես խրտվիլակեր սարքում գնում էր մարդկաց դրան դեմը, իրանց պատկերներն վառում, չգիտեմ ինչ, գնա կոկոլին վերցրու հանի։ Գնա հանի արա, քաղաքական կուսակցություն ես, 17-ի մեջ ես, քեզ չտենեմ Սողոմոն Թեհլերյանի արձանի կողքը, արա ֆազերս խփում է։ Արա հայրենիքը չի սիրում լիցեմերիը, ու այսօր այդ պահն է, որ պետք է հայրենիքը մենակ զգաք, հասկանում եք, մսխել եք սաղ են մնացածը, ինչի հաշվին դուք կարեք սս տուսավացալն եք քաղաքական անբարոյականներ որպես, պրծելա, չկա այդ անասունությունը։ Մեկ էլ Ծառուկյանի խոսքերը, յանում թե մի խոսքերը լլնեն, սվաղողները, արա եկա մարդիկ եք ում եք ձեր առնում, մենք սաղը սենց բան դառնանք, էլի որ մենք հուսահատվենք նստենք, որտև դուք ենքան թայֆաբազ եք, ենքան աթորի մերած ենքան սատա ու սաղըտ է, այս սորոսի ծռեր եթիմները ու դրանց կողքը հավակվածներն են, սաղ չարչիներ եք, բազար բրախ Երևան ես ինչ է դարել, արա, ճշտի բազար անող չկա ատել, նայմս ասում սրեսով են սրանք, ես զուրդուցա, պատրաստի թուրքական գեղը քաղաք եք, այդքան առևտրական, մեկ էլ հենց հիմա, այդ բանը Էրդողանի իսլամիստների մայրաքաղաքում է կատարվում, արա, Անկարան չի, Ստամբուլը չի, Փողերները պրծել է Էրդողանը այդքան փող չունի գնացի օպոզիցիայի հետ են իմա Սիլիբիլյանը, որ վաբշի իսլամիստ չեն ու ես իմիստ չեն, դուք պատրաստի, ոնց ասեմ, դուք հլը թուրքը չեկած արդեն թրքացել եք, արա,
Ու ոչ թե որ մենք իրանց համար հույս ունենք, այտենց մի քանի հոգի եկա Facebook-ում, շատ են սիրում, ագրավի պես կռան, ու մեծ մասը կնանիք են։ Կռացող ստատուսներ գրան։ Ես գիտեի որ սենց է, ես գիտեի որ օնիկս է, ես գիտեի որ չգիտեմ ինչ է, հեսա վատ ալնելու, հեսա վատ ալնելու։ Արա ոչ մի բանը չգիտեք դուք։ Ոնց որ դարան մտնեն, ամենավատ բանը որ կարելի է սպասել, այն մեկը թե օնիկը բանը, օնիկը չգիտեմ ինչ է։ Օնիկով լոգոտիպ են սարք է ֆռցնում, ավատարկա են փոխում։ Արմեն Սարգսյանին այսօր մարրոժնի տալիս են, մյուս օրը չեն տալիս։ Արա մենք պետություն ենք կորցնում, որտեղ այդ ընտրությունը լինելու, որ տենց բազար եք անում, որ աթորին եք վեր ընկնելու, վիլայեթի աթորին եք վեր ընկնելու, հենա ուսապարկերի գլխին կոկոլիկը, որտեղ թրքաբարով աննասուն է, որտեղ թուրքի կաբլուկի տակա, ասում է, ռյուկզակների գլխին, ռյուկզակների ընտանիքների գլխին, ՀԿՑ-ի Սասուն, ԱԾ-ի Աբազ, գնացեք սարքեք, գործ սարքեք։ Որ իրա սրտով անցնեն ընտրությունները։ Հետներ Լևոն Տեր-Պետրոսյան, Լևոն աննասուն Տեր-Պետրոսյանը իբր թե լրիվ պատահաբար, իբր թե շրջանառության է գցում, որ այս եթիմ անասունին թողենք միտեղ արտերկիր գնա։ Հետնել մի հատ ինչ որ տենց անկուսակցական մեկին իբր թե վարչապետի պաշտոնակատար թողնեն, հա? Ու Մհեր Գրիգորյանի գլխին է գալի, արա ով ես դու, քո Ռանասուն, ով է Նիկոլին իշխանության բերած ԲՀԿ-ն, ով է Նիկոլի հետ բան եղած, համաձայնեցրած աշխատած են մնացած երկու կուսակցություններդ, ով եք դուք, որ մեզ օրակարգ պետքա թելադրեք, եթե ձեր ստեղծագործությունը այսօր եռաբլուրն է, դուք կարա կոկոլ քլնգեք, որտեվ ինքը ամենայավնի բանն է։ Ու դուք ինչ որ փորձել եք իբր թե ճանապարհի կեսին կանգնել, բայց դուք դականցը չեք գնում։ Մենք ամեն ինչից պետք է հիասթափվենք, որ դուք մնաք այդ աթոռների վրա, դուք գնաք ինչ որ ընտրությունների, ինչ որ քաղաքական բազարների, ինչ որ չգիտեմ ինչերի, ու տենց իշխանությունը պահեք ձեր ձեռը։ Բայց կարա ձեզնից որևէ մեկը ինձ ներկայացնի Հայաստանի Հանրապետության այն քարտեզը, այն տարածքներով, որտեղ նա հավակնում է դառնալ իշխանություն։ Մեր խնդրեմը ձեր քաղաքական բազար բրախն է ու ձեր գործակալական ցանցի չբացահայտվելը, թե տուպը պրոստը երկիր չկորցնելը, պրոստը երկիր չկորցնելը։ Ու հատուկ եմ բոլոր շատ գրագետ իբրև թե խելացի չգիտեմ ինչերի համար, որ գրում եք ռուս-թուրքական պայմանագրերը ուժ չունեն, որովհետև այսինչին լրացել են մեկը չգիտեմ ինչ, ձեր իրավաբանական gibberish-ը is nothing։ Հասկանում եք, ձայն բարբարո հանապատի Անկարայում։ Անկարան տանում է շատ հզոր լոբիստական քաղաքականություն, իր բոլոր գեոքաղաքական, ռազմավարական, բոլոր նշաձողերը հերթով զավթելու գրավելու, ինքը դրա համար ոչ մի բանի առջև չի կանգնելու, ու ես դա շատ հանգամանալիորեն բացատրել։ Այնքան հանգամանալիորեն, որ նույնիսկ ինձ կրկնելուց ձեզ մնում է հասկանաք ոնց է թուրքը մտածում։ Ես դա չեմ ասում, որ դու գրակ թութակի պես կրկնեք, ես ուզում եմ ոչ վնիկալի։ О чем я? А вы не вникаете, ձեզ թվում է այս էլ աչոք պետք է հավաքեք։ Այսօր Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը սկրինշոթ է վերցրել, թե save էր անել, պետք է գտնեմ, անունը չեմ բան արել։ Ռուս-թուրքական պայմանագիրը ստորագրումից մեկ դարանց չի կորցնում իր նշանակությունը, Թուրքիայի խորհրդարանի խոսնակն է ասել։ Դուք ուզում եք ձեր տելեգրամ ալիքներով, որի փրթե իրար երեսի ցեխեք շպրտում յանում, դուք գիտեք ռուս-թուրքական պայմանագրերի չգիտեմ ինչը։ Ուզում եք այս Թուրքիայի խորհրդարանի խոսնակին ուղարկեք։ Մեր սուվերենության կորստին զուգահեռ Свято место пусто не бывает, թե Ռուսաստանը, թե Թուրքիան, եթե պետքա բախում լինի, այդ բախումը պատրաստվում է։ Իրանք չեն նայելու, դուք ինչ եք մտածում, որտեղ էր ձեր պալատկեն խփած, դուք Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկը փագեցիք, թե չփագեցիք, փակելուց ինչքան չգիտեմ ինչ ունեցաք, ինչպիսի առավելություն ունեցաք, չգիտեմ կոկոլիկի հանդեպ, ձեզ կոկոլիկը պետքա, որ դուք անդադ կոկոլիկի ֆոնին ասեք, որ կոկոլիկը վատն է, դուք լավն եք։ Հիմա վատի լավի խնդիր չի։ Հիմա նոյեմբերի 9-ից ի վեր այն խնդիրն է, որ դավաճանների հետ, թուրքերի հետ նիվիդյոն переговоров։ Ձեզ սաղիդ, որ իրար գումար ենք միտեղ լցնենք, այսպես
Սուվորովի ճկույտ չեք դառնա։ Անընդհատ այնքան եմ Սուվորով ցիտելու, որ երբ որ զուլում լինի իմ երկրի գլխին ձեր պատճառով, իսկ այդտեղ էլ Արցախի գլխին ու էլի անինելու Արցախի գլխին ու շարունակում այս պայանը լինել Արցախի գլխին։ Արցախի գլխին ասախ գալիս։ Դուք չինքնասփոփվեք, որ դուք մտեք պալատկա խփած կոկոլ եք, չգիտեմ ինչ անում։ Դուք ինչի եք իրա հետ բանակցում, որ հետո բողոքեք, որ միջանցքը չկարողացաք փակեք, այս մի անցումը չկարողացաք փակեք, այն մեկը չգիտեմ ինչ է, I don't think չկարողացաք։ Ասենք Սողոմոն Թեհլերյանը չկարողանար ճիշտ որոշեր, որտեղով անցնելու Թալիաթը, որ ժամին կարա մոտենա, ոնց է դա կատարելու։ Այդտեղ չուսնի մի ամբողջ կուսակցություն կա, նախկին ԱԱԾ սպաների ու չգիտեմ ինչերի։ Որ փակում ԱԺ-ի մուտքերը, փակում հրապարակի փողոցները, փակում, նիդա փակում իսկականից, չեք էլ փակում, արա։ Միշտ ինչ-որ ծակ մնում, ծակից պետք է կուսոկ ես չասեմ ինչերը, շարունակում շրջանառել։ Կուսոկին պետք է շրջափակել իր առանձնատանը, որ այս ամեն ինչը չլինի, մենք չենք կարող, մենք ձեզ չենք սիրում, չենք վստահում, դուք դաժե ընտրության տանեք։ Ոնց ասեմ, ես կարդում եմ թուրքական պրեսան, ես կարդում եմ ռուսական պրեսան։ Եվ որ ռուսական պրեսան ու կապ չունի կրեմլյանա թե ոչ, այս հատուկ են մարդկանց համար, которые зациклены на Кремль, առանց հասկանալու Կրեմլում քանի շերտ կա, որ շերտը որտեղից է, ինչպիսի քաղաքականությամբ զբաղվում ու ինչի, բայց այդպես հեշտ է։ Ավելի հեշտ է ասել Կրեմլն է մեղավոր, քան ասել քորի աննասուն թրքահաճու, իսրայելահաճու պահվածքը արդեն 30 տարի առանց բանտում նեղելու։ Հատուկ այդ տեսակի համար։ Քանի խոսում են մեր մասին, այդտեղ հələ հույս կա, որոնը չխոսան, Պլիվալի աննի վաշի անալիտիկի, թե ոնց եք դուք մտածում Մոսկվայի պայմանագիրը կամ Ղարսի պայմանագիրը, ոնց որտեղից ինչ պետք է լինի։ Պլիվալի անինա վասարա։ Եթե չկա երկրում ուժ, տղամարդ, նորմալ, որ վեր կենա վերցնի այս ամբողջ սանձերը իր ձեռքը, ու վարի ճիշտ քաղաքականություն բոլորի հետ, բոլոր երկրները իրանց պահելու են այնպես, կարծես դու գոյություն չունես, այդպիսին է աշխարհի օրենքը, ու այս դարի մենակ հիմա միշտ է տենց։ Ես արդեն ռուսական Կարնեգիում եմ կարդում, որ այս ընդդիմությունից բաց չենք հասկանում։ Կոկոլն էլ չեն ուզում, այս սրանցը չեն ուզում, այսինքն աշկերները ապշած բացած նայում են, ոնց է հայը կամավոր գնում Թուրքի յաթեղանի փայ դառնալու, ապշած են ուղակի ապշած են գեշտաբի վրա, չէ գեշտաբ ջան, որ երկու օրում պետք է գներ այդ հարցը լուծեիր, ապշած օքո վրա, դու գնացել ես վարչական դատարան ես դիմել, Սողոմոն Թեհլերյանը երևի շատ ապուշ էր, մեր գեշտաբի դոբլեսնի գեներալիտետի հետ համեմատած, Ինչի չեր գնացել, բարձր դրան մոտ վարչական հայց հարուցեր, ընդդեմ Թալիաթի, այլ գնացել Բերլին տեղ մաներ գալ այդ ետիմին փռեր ասֆալտին։ Սխալ է արել։ Կերեք ձեր պագոնները սատկ եք արա, հելելեք չես տեք տալի այդ աննասունին, այդ աննասունի խաթեր համար զենքերները հանել եք վրեկներիցդ, ու իր աննասուն թիկնապաները եզի բլոջ, չգիտեմ ովքեր են դրա թիկնա, թքել եմ ես ձեր երեսին, արա հրաժարական տվեք գրեք թող թուրքեր գան այդ աննասունին պաշտպանեն, դուք մեզ թուրքերից պաշտպանեք, այ ետիմներ, եկե մտել են գեշտապ կանգնել են պատերի տակ պիստոլետները ձեռներին, ու դուք էլ այդ աննասունին չես տեք տալի։ Թուրքը ձեզ այդպես ստորացնում է այդ ձեր կադրերը, սաղորը Թուրքիա Ռուսաստան նայում կայֆավատ են լնում, հատուկ ծառայության աշխատողները, որոնք ոչ թե Գագիկ Սողոմոնյանն են մանգալի իրանց երկրներում, այլ ձեր նման աննասուններ են մանգալիս, որ իրանց գեոքաղաքական ռազմավարական խնդիրները լուծեն։ Որն է ձեր զադաչան, քոր աննասունի հետ բանակցելով, չգիտեմ ԲԿ-ի հետ բանակցելով, այն մեկի հետ բանակցելով, խոսք տանել բերելով, մարդը ձեր հետույքները փակեք։ It's a British phrase, այդ անգլիական ֆրազա, cover your asses, հա? Արմեն Սարգսյան, դու լավ կիմանաս այս ֆրազի իմաստը, մենք բոլորս գերի ընկնենք, բոլորը, ու այնքան մարդ եմ լսում, էլ հավես չունեմ, էլ ոչ մեկի չեմ հավատում, էլ ես չգիտեմ ին, ախպեր ջան, դուք ինքները ձեզ հավատացեք,
Գնացեք այդ վրանային քաղաքներում, մտեք ու ասեք, հենց հիմա վերցնում եք, մտնում եք, վերցնում եք, չգիտեմ ինչ ենք անում։ Ինչ որ ձևով ազգի ինքնապաշտպանական ռեակցիան ի հայտ պետք է գա, թե չէ։ Ես ոչ մեկից ոչ հիասթափված եմ, ոչ էլ էյֆորիա ունեմ։ Ես մտածում եմ, որ ես ունեմ պետություն, ես ունեմ սահմանադրություն, ես ունեմ քաղաքացիություն, ես իմ քաղաքացիությանը տեր եմ։ Հենց երեսներին ասեք ինչ եք մտածում։ Ով ԲԿ-ից ինչ որ մեկը վերցնի միկրոֆոնը սվաղի Ծառուկյանի ասածը, խիեք ընտրություն խաղում, արա։ Խիեք մի քանի պարտվելի դիմաց սաղից տանում փուրը տալի։ Մենք չգիտենք իրանք ձեր կայֆերը Գրզոյի հետ, ձեր կայֆերը Լևոնի հետ, Կոկոլի հետ, մենք չգիտենք, քանի եթե 10 հոգով հելակ եք ձեր կուսակցությունից։ Լիքը եսի մինչեր սկսեցիք խոսալ։ Մենք այդ մյուս բաները չենք տեսնելու։ Կամ մեկ խոսացիք, երկու խոսացիք, դրա դիմաց մեկ գումար ստացաք, երկու գումար ստացաք, պարքեվավճար ստացաք, չգիտեմ ինչ ստացաք։ Ինչքան է քաշելու, եթե թուրքը գալու է ու մեկ սուվերենությունից вообще զրկվենք, դուք ինչ եք անելու այդ ժամանակ, թռնեք մի հատ ուրիշ երկիր, փագում է եթիմ անասուն, ասում է կորոնա է, փագում է։ Ինչ եք անելու դրանից հետո։ Բա դրանից հետո ինչ եք անելու։ Այսօր ով կար չկար, գնացել էր Սողոմ Օթելյանի արձանի մոտ ինքնահաստատվելու։ Ախպեր պետք չէ այդ մարդու արձանը հանգիստ թողեք, անց արեք ձեզ էլ արձան դնենք։ Չեք ուզում ձեզ էլ արձան դնենք։ Ձեզ արձան դնենք։ Վազգեն Սարգսյանը ամեն ինչ ճիշտ անում էր, չէր սպասում իրան արձան դնելու, արձանի դաժե շվակից թուրքը վախում է մինչև հիմա, արա։ Ես չեմ ընդունում, ընդդիմադիր դաշտում ինչ գործիչ ուզում է լինի, ուզում է արցախցի լինի, ուզում է ոչ արցախցի, ուզում է չգիտեմ ինչ։ Չկա արդարացում, այն 5 ամսվա, հունարեն ասած ռեզիլիա, ես եմ որ մեզ ծաղրի ենթարկած այս աստիճան ստորացրած չի եղել պատմության մեջ, որտեվ 1915 թվականի հայը կարան ասեր, ես պետականություն չունեի, ես զենք չունեի ձեռքս, ես չունեի որևէ ձայն, ես Արուն Արբու Սուլթանի ձեռքը պատրաստի զոհ նստած էի, նա կարողացավ տղամարդկանց հեռացնել հայկական գյուղերից, քաղաքներից, տանել Բերլին Բաղդադ երկաթգծի աշխատավորական ռազմական ստորաբաժանումներում աշխատանքը կատարելուց հետո մասսայական զանգվածային սպանեց, որովհետև վախենում էր տղամարդկանցով լեցուն քաղաքներ ու գյուղեր մտներ թուրք ժանդարմը կամ քուրդ քոչվոր վայրենին։ Ուստեղ խնդրում եմ մի հատ տենց մոդա կա, իմեջում քրդերին իզնից պաշտպանողներ, մի արեք այտենց բան, գնացեք Իրաքում քրդերին պաշտպանեք թուրքերից, օքեյ։ Այն քրդերից ու մեն մյուս մնացած քրդերը փուրն են տվել։ Գնացեք այդ արեք։ Ես գիտեմ ես ինչ եմ ասում։ 15 թվականի հայը ունի արդարացում, նա չունի քաղաքական լիդերություն։ Ստամբուլում վերընկած զղտկված այդ էշկերած էշմեցած այդ հայթայֆեն, իբր թե մտավորականների, իբր թե մեծ բիզնեսմենների, իբր թե մեծ գործիչների, թքած ունեն ինչ էր կատարվում Արևմտյան Հայաստանում, բայց դուք պատկերացրեք տարածք։ Դուք պատկերացրեք, որ հերթով 6 վիլայետ պետք է անցնես հայկական ու չգիտեմ ինչ, մինչև որ հասնես Իստանբուլ, այսինքն ընդ կա այդպիսի կոմունիկացիայի խնդիրներ կարող են նույնիսկ արդարացում օգտագործեն։ Մեր այս կեստից մնացած հողում, ո՞րն է ձեր արդարացումը։ Դուք ո՞նց եք արդարացնում, որ դուք չեք կարողանում գնալ ինչ-որ ճիշտ գործողության։ Ու միշտ մեղադրում եք մեզ։ Տոլի ժողովուրդը չեկավ, տոլի մի նայ որ եկան իրանք ոչ մի քայլ չեն գնա։ Տոլի եթե մենք գնանք իրանք ինչ-որ մի բան կանեն այդ կլնի մեր վրա, ձեր վրա չի լինի, այդ իրանց վրա է։ Լուբոյ բան որ արեց, այդ անասունը իրա վրա է։ Հիմա չեք արել։ Թուրքը գալու է սաղինանի։ Թուրքը գալու է սաղինանի, թուրքը չի գալու ոտև աննանա տենց ասում։ Արա ես ես պետք է բացատրեմ այս ամեն ինչից հետո թուրքը ինչ է անում, ինչ ոնց է աշխատում, ես մեռնում եմ արդեն։ Ինչից եմ վախենում, չեմ վախենում, սակարկում եմ։ Բամբարգյա կերգունդու, պամիդոր վարունգ, էտա ծախում են, էս են։ Գժանուցը արդեն, ու մենք էլ մարդիկ էլ նստեն, հուսահատվեն, դե ինչ եղավ, նստենք տներս, ձայն չանենք, ինչ անենք, ինչ եղավ, ինչի արա։ Եղավ, Արցախում ցեղասպանություն է կատարվածը, ու ցեղասպանության այդ մասնակից եթիմ անասունը Արայք Հարությունյան անունով, հլը վերը անգած աթոռին, ու հլը Շուշին հանձնելուց հետո, դեպի Շուշի տանող ռազմավարական ճամփեր նվիրում է Թուրքի, որտեղ եթիմի անասուն արա։
Ում հարցնում ես մեկը գեներալ է, մեկը եսի ինչ է, մեկը չգիտեմ ինչ է, բայց нет у них плана, արա, нет у них плана, պլան չունեն։ Աֆղանստան ծառայել են, Չեչնիա ծառայել են, ինչ պետք է արել են, Արցախի պատերազմ, մի պատերազմ, երկու պատերազմ, չգիտեմ ինչ, եկեք անել եմ այդ տարրականի գլխին, ասում ես տարրականի չեմ կարող սպանեմ։ Հավատա, really? Հա հենց սատկացնել է պետք, քեզ սատկացնել է պետք, այ եթ իման ասուն։ Հիմա որ Լևոն Քորանասունը վերականում ու ասում է, որ դու պետք է գնաս արտերկիր, այսինքն մենք սաղը զալոժնիկ ենք։ Այս զալոժնիկության համահեղինակը ընդդիմադիր դաշտն է։ Ինչ եք այս եթիմին սաղ սալամատ պահում, ինչ եք հետները հանդիպում, խոսում։ Ինքը ով է։ Եվ որ ինքը ուզում այս Աննասունի կյանքը փրկի, ես մենակ մի մոտիվացիա գիտեմ, որից ելնելով ինքը կարա դա անի։ Դա իր սեփական հետույքի փրկությունն է։ Իր սեփական հետույքն է փրկում այդ եթիմը, որովհետև ինքն է սկսել, այս թրքամետությունը ինքն է սկսել։ Իր գործակալական ցանցերն են, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ Սփյուռքում։ Սփյուռքի օջախներում վերացնելու են հայկական կառույցները, վերացնելու են հայ եկեղեցին, վերացնելու են, լինելու են աղանդավորական, ինչ որ եթիմի այլանդական սնճով աննասուններ, հիմա տեսնում եք, այտենց մոդա կա։ Տարբեր երկրներից յանանթե լայվ են մտնում, սկսում են իբր թե Հայաստանի հիմնադրամի փողերից խոսալ, որը խժռել կերել են, կոկոլն ու կեկել է 170 միլիոնը։ Ու շարը գցում են ուրիշների վրա։ Դրանք են բջիջներն են, որոնք պետք է սփյուռքահայ կառույցները վերացնեն, մենակ պետությունը չի վերանում, մենակ Արցախը չի վերանում, Սփյուռքն էլ մոռացեք, արա որ եղել եք։ Այն որ հազար անգամ պատմել են, որ ասուրիների համայնքի պես, խալդեացիների համայնքի պես, արամեացիների համայնքի պես ապրելու ենք ինչ որ չգիտեմ տարբեր երկրներում, չի մի հատ Շվեդիայում ասենք, մի հատ համայնք է լինելու Ուպսալայում, որը մի հատ եկեղեցու պատվալում տարվա տոների ժամանակ 4 հատ համերգ տալու 15 հոգուց բաղկացած պարախմբով, որից 4 հոգինը կարան նաև լավ երգեն։ Անդիմություն, ես ինչի պետք է այս եթիմությունները, այս ժեղը, որ Սփյուռքում է ժեղ, Արցախում ժեղ, Արայք Հարությունյան, Երևանում ժեղ, Գրզոյի տան մակրողները, որ իբր պետք է կանգնեն հրապարակում տոն ստեղծեն։ Դուս անվանում ես սահմանադրականություն ու եսի ինչ, եւ որ թուրքը գալիս է ու սաղից կոտորելու, է։ Որ ինչ։ Որովհետև դուք այտենց կարաք ցույց տաք, որ կոկոլի հետ սենց անելով, բնենց անելով կարող է այտենց ընտրություն լինի, դուք էլ ընտրվեք լինեք լավ տղա, в общем, բացատրեք այտենց ժողովրդին, որ դուք այտենց ավելի լավ լիդեր կլինեք, որտեղ ալնելու այդ լավ լիդերը։ Հայաստանի Հանրապետություն կա։ Մի բան գիտի է Շանթուլեն, սաղի վրա գործառուցել ինքը մնա աթոռին, ինքը չի անելու, եթե Էրդողանին տրված բրիտանական ինստրուկտաժը Իրանը տրված, ռեսուրսներն էլ հետը։ Իրանք չեն հաշվարկվել, թե դուք ինչեր կարաք անեք։ Իրանց միակ վախը այդ ձեր տված սիրուն այդ պասը Մոսկվայից որ տվեցին, Իսկանդերի պասը, Մոսկվան էր տվել։ Վերցնեք անեք։ Դաժե եթե ընթացքում որ տենց լիքը մարդ կա, սիրում են այդ կոնսպիրոլոգիաներից, տիպը Ռուսաստանից մեզ կանգնացրին։ Ախպեր դու օգտագործի այդ եկած շահը, օգտագործի, արա այդ անասունությունը, հանի այդ լարի դրան ձերբակալի ոնց որ օրենքն է պահանջում, ռուսինը կանգնացրու փաստի առաջ, ասա չէ ախպեր չի լնելու ինքը, տենց բան հարգում են, ասեմ ձեզ թուրքն էլ է հարգումը տենց բան, պարսիկն էլ է հարգումը տենց բան, այն ինչ որ հիմա կատարվում է, իր մեջ հարգանքի ներշնչման, արժանապատվության ներշնչման որևէ մի բջիջ չունի, մի նշան չունի, մենք որևէ մեկին չենք տալիս այսօր առիթ մեզ հարգելու, մեր վրով քայլելու, մեզ նվաստացնելու, մեզ ծաղրելու, մեզ ոչնչացնելու, մեր մասին խոսելու կարծես մենք արդեն մեռած ազգ ենք եւ այլն, հա, այդ դրանց առիթները անթիվասահման են։ Նույնիսկ այդ ռուսաֆոբների տեսանկյունը իբրև թե ոնց կարա էլի Ռուսաստանը տենց պասերով Գերասիմովը զանգի, Օնիկին ասի մի հատ դավայցի, մի հատ հələ դավայցի, ես արդեն Իսկանդերին է հասնում, ես արդեն սենց ընենց, ու մենք արդեն իրար հետ զորավարժություններ ենք անում թուրքերի դեմ եւ այլն, հանեք ես անասունը հրադարեք, բա որ պատերազմ սկսի ես եթիմայելի աթոռինը։ Իմ համար դեժավյու է սա, որտեվ ես ասել եմ Տավուշի դեպքերից առաջ, ես ասել եմ սեպտեմբերի 27-ից առաջ, ավելի սեպտեմբերի 26-ին եմ ասել։
Ու լացելով եմ ասելու, այնքան քիչ մարդ է նայել, որտեղ վիզիտիլի իրան գեոպոլիտիկան թող ինքը մեզ չբացատրի գեոպոլիտիկան։ Մենք ստե ավելի լավ գիտենք ինչ է կատարվում։ Չգիտեք դուք ոչ մի բան ինչ է կատարվում։ Դուք չգիտեք ինչ է կատարվում, դուք ձեզ դրել եք ջայլամի տեղ։ Դուք ունեք որոշակի sense իներցիայի ընկած, իշխանական որոշակի իրար մեջ այտենց իշխանության այստեղ այնտեղ փոխանցվելու նման կուլտուրա կա ձեր մեջ, որը տիպիկա փոքր երկրների համար, բայց դա քաղաքական կուլտուրա չի։ Եվ այն ֆորս մաժորային իրավիճակը, որը հիմա է, այդ ձեր այդ սեթեվեթանքները առավելեւս չեն համընկնում։ Երբ որ ձեզ գալիս է պաս Մոսկվայից, որը դու կարաս հենց նույն վարկանին օգտագործես, ու դու դա չես անում, դու դա ձգում ես այսքան օր, հետո էլի ես ձգում, հետո գնում նստում ես Արմեն Սարգսյանի հետ ես խոսում, հետո Արմեն Սարգսյանը չգիտեմ ելում Գրողոսեվ Ջանդամի հետ է խոսում, են մշակույթի իր մեջ պահած են թրքուհի Լիլիթը Մակունց, հա, թրիքի հետ է հանդիպում, են մյուս թրիքի հետ է հանդիպում, եւ այլն, Մոսկվայում նստած կոնկրետ հիմա նայեմ ասում են սրանք եթիմ են վրիվ։ Մոսկվան էտա հազում իմանա, ասում են եթիմ եք դուք, եթե եթիմ եք թողենք ախպեր, չես ուզում մի արի։ Ես ինչ խաղերը։ Ես խի պետք է ԼՏՊ բան տեսնեմ սենց իրիկունով։ Մենք ինչի պետք է լսենք ինչ-որ անկապ պատգամավորների, փակել եք այդ անդր բրախը, որ ժամին են այդ եթիմները գալի, գնացեք մարդկանց լցրեք, ասեք սաղ ծակուցուկերը, կարտոլի սոխի ծակուցուկն էլ հետը մուսրին է հետը, սաղ փակեք, արա, չգիտեմ մեկ ասում էր նկուղից մետրո կապ կար, ատեղ փակեք, մտեք, փակեք, որ գործը սրանք առաջ չտանեն։ Երբ որ Ալիևը հայտարարում է, որ կա երրակողմ աշխատանքային մակարդակի հանդիպումներ, ըստ որի ապա շրջափակման կոնկրետ գործողություններ են գրում եւ այլն, ինքը օթից չի ասում, դուք թույլ եք տալիս, որ դա կատարվի, ուրեմն դուք կամ մեջ եք, կամ էլ հետ չեք։ Երկու դեպքում էլ անընդունելի եք։ Ու ես ձեզ եմ քննադատում, ու ես ձեզ եմ դիմում խոսքը, որովհետև նա իմ համար նոյեմբերի 9-ից հետո նա իշխանություն չի իմ համար։ Թուրքը իմ համար իշխանություն չի։ Ուզում է գա 16 դար իշխի, ես խոսալ եմ նենց, որ ինքը չկա։ Կոմիտասն է ծնվել անենց գյուղում, որտեղ 300 տարի արգելված է եղել հայոց լեզու սովորելը, գիր գրականություն սովորել կարդալը, հայերեն խոսում են, գրում են արաբատար Օսմանյան Այբենարանով էին գրում։ Հետո ծնվեց մեծացավ դարձավ Կոմիտաս, որտեղ թքած ուներ արա։ Ես իմ ոգին եմ զգում, ես իմ հոգուն, իմ հողին տեր եմ արա։ Ինչ եք ինձ շեքյատներ պատմում, ինչ Լևոն, ինչ բակն գնաց էս ինչ ասես, մամուլի ասուլիսը հավաքել, այն մեկը չգիտեմ ինչ ասելու, այն մեկը ես ասելով չի, Սողոմոն Թելերյաններն են նստել պատմում ստատուսներ էր գրում Թալյաթին սպանելուց առաջ։ Հո չէր պատմում, էս ինչ օրը ես քայլել եմ Բերլինի փողոցով, հետո այդտեղ նկատել եմ, որ Թալյաթը առավոտները գալիս է էս ինչ տեղում չգիտեմ ինչ ուտելու ու կոֆե խմելու բան։ Ու կոնկրետ էս ինչ ժամին, չգիտեմ, էս ինչ մոմենտին, էս ինչ վարքյանին, ասում է էս ինչ տեղով, երեխեք չեք պատկերացնի, վաղը իրան այդ ճամփին ինչ է սպասվում։ Եթե չեք անում, ուրեմն որոշումը չի կայացվել, ուրեմն ուրիշ բազարների մեջ եք, ու իմ խնդիրը ձեր բազարներն է։ Որտեղ դուք նագլի զզվսնող կատվի հոգեբանություն ունեք։ Գալի ասում եք դուրը բացեք մտնենք ժողովուրդ ջան։ Ժողովուրդը եկել է հայազգ եկել է դուրը բացում, ասում մտի ախպեր սարի ցավը տանեմ, ես իշխանություն զավթելու բանի խնդիր չունեմ։ Ասել ես ուզում ես ժամանակավոր կառավարություն, օքեյ եմ։ Ասել ես ուզում ես այդ ժամանակավոր կառավարության ղեկավարը Վազգեն Մանուկյանը լինի, օքեյ եմ։ Ասել ես որ դուք այսքան կուսակցություններով հա այսենց մեկը մեկից ոսկի մարդիկ ունեք, թող իրանք 1 տարի ժամանակով իրական խորագույն խնդիրները վերցանեն, դրանք լուծումներ բերեն, լուծումների մակարդակի բերեն այս կոմենկոմ, դրան զուգահեռ մենք ընտրական օրենսգիր կնայենք ինչ փոփոխություն եւ այլն, անցկացնենք ընտրություն։ Ասել եմ, հա օքեյ եմ, դուրը բացել ենք, մտի ցավը տանեմ, արի մեռնեմ ես քեզ։ Արա մուխանատ կատվի պես։ Նստել ես դրան մեջտեղը, որ դուս ես գալիս, ոչ ներս ես գալիս։ Իմ հետ խոսալուց, հետևդ բանը պոչդ այսենց տնգում ես կոկոլենց դեմ, Լևոնենց դեմ, թուրքի դեմ, կոկոլի հետ խոսալուց պոչդ հետևդ տնգում ես իմ դեմ։ Մի հատ որ սենց հետևից խփում ասում եմ, մի հատ որոշ ինչ ես անում, դուս ես գալի, ներս ես գալի, ֆրում նեղանում ես, ես կվազնյակ ես անում, ախպեր ջան, մտի մի հատ հարցը լուծեք, տենա ինչ ենք անում։ Դուք ժողովրդին են որ Դեմիրճյան փողոց եք փակում,
Այդ օրը եկավ ժողովուրդը, այսօր բոլորը իջնում են, մարդիկ, այսենց այս կոմենկոմ, Խաչատուրովն է խոսում, Գենշտաբի Օնիկը հայտարարություն արի, ժողովուրդը եկավ լծվեց, ուր արա, այսպես մի հատ կայծ եք տալի, ժողովուրդը կրակը տեղում վառում է, ինչ եք մտել բներները, հելնում եք մեր վրա եք բան գալիս, հատատա տալի, Զարույթ Փոստանջյանը բանի, Սողոմո Տելերյանի արձանի մոտ, տո լավ է, Իշքան քաղաքական դիակ կա, բերեք լծրեք շարեք դեմներես, այս նեղ մաջաթին, որ ինչ անեմ, որ հացին կսեմ Զարուհի Բոստանջյանը, ծիրանի ջեղանը դեղցի կամպոտ է, ինչ անեմ ես դրա հետ, ինչ արեմ ինչև հիմա, ինքը չէր կոկոլին բերել իշխանության, գնացը պրիվետ ռոբեր անում, չգիտեմ, գրողոսև ջանդամություն էր անում, Մարլեն Օլբրայթի թատիկի տակ մեծացած, ես չէի կարեմ Մարլեն Օլբրայթի թատիկը վերցնի, նի то, что մեծանա, яра, աննամուսեք դուք ես գիտեմ ձեր տեսակը, Արեմուտքի փոշի վրեկներից սխալ տեղից են ստաց, դուք ոչ թե ցիվիլիզովան այդ սիրուն են, ես խորացած քոքված սիրուն մետոդոլոգիաները, բաները, անենց անեք թուրքը կամավորս բանալիները հանձնի Արևմտյան Հայաստանի, դիշովկա, աբիժնիկ, արա, ինչքան գեղցիկա հատուկ ընտրել են, այդ գեղցի տեսակը, նավալնյատա, հորս արև Ինչ-որ դանչիկ, ինչ-որ մանչիկ, ինչ-որ սակուն, ես իմիշ գրող ու սև ջանդամ, ու մենք իրենց պտի կարդանք, աղբեր, հայը պտի արդնանա, լևոնի ձեռով կանդված Հայաստանից գնացած հայը, որ չի մերնում, պտի կարդամ ես, պտի արդնանամ, ես պտի նայեմ ինչ-որ աննասուն, լևոնի սրտի աննասուններն են էդ, լևոնի սրտի աննասունները, էտ է իրանից էտ է դուզ գալիս, եթե ինքը գեներալ է, էտ է իրա շպանան, էտ է իրա տեսքը, էտ է դրանց օբշի վարվելակերպը, որ չտեսա հորս արև, ես գիտեմ Զարուհի Փոստանջյան եկե կանգնել անդեղ չգիտեմ հհկականների տան մոտ էր, մարդկանց պատկերներով, բաներով, չուչելներ էր սարքում, նրանք պետք է մեզ թալանում, այսօր էլ եկել է, Սողոմո Տելերյանի կատարած աշխատանքը, աղբեր ջան, տուն գնա սիրուն նստի տեղը տելի, սիրուն, Արցախը նայ, քո ստեղծագործությունն արա, ու դու ես աննասունների ծերես ես թեքե, որտև աննասունի կնիկը ինքան աննասունը միկրոֆոնը ձե քեզնից վերցրել է, քեզ օգտագործը գցել է իրան, որտև դուք սաղդ useful idiot եք, նույնի դուք այդ useful idiot-ների բելթազուց շարել եք դեմս, ասում եք ես լավն է, աղբեր լավը չի, չեմ ուզում, Ինչ շուշի ազատագրած մարդիկ են պետք, մարդիկ ում անունը լսում Ալիևը, լցում է տակը, ինձ էտ է պետք, ինձ պետք չի ռուսի կարծիքը այդ մարդու մասին, ամերիկացու կարծիքը այդ մարդկանց մասին, ինձ ուրիշի կարծիքը հետաքրքիր չի, մենք ինչ ենք ուզում, ինձ էտ է հետաքրքիր, ու իմ ուզած բանը խիչ ես ընդդիմություն բերում դնում դեմս, էտ է դիմոկրատիան, դիմոկրատիան էտ է, ես դեմոստեմ, քեզ ասում եմ ինչ է պետք, գնա բեր, արա, ասում եմ ինձ պետք է իշխան ձկով ուխը Ասում ես չէ կարմրը խայտ եմ ուզում, այա, ինձ քո կարմրը խայտը պետք չի, պրիչում ժարի տարած, արա, պետք չի ինձ քո ժարի տարած կարմրը խայտը, ինձ իշխանաձկով սիրուն ուխա է պետք, սիրուն սուպով, բանով են իր ամեն ինչով, առամատներով, ես ինչ կա, այս ինչ վիճակների մեջ եք, մի հատ հաթաթա եք մեզ տալի, պրիչում հաթաթը տալուց կոկոլի մեթոդներով, ժողովուրդն է մեղավոր Ով որ իրանց պատերժկայանում լավ հայա, ով որ այսքան այսպես քննադատում է, դա սխալ է։ Ով եք դուք արա։ Մի հատ էլ ձեր գծած քարտեզը նայեք Հայաստանի։ Մանավանդ այդ ձեր մեջի այդքանը, որ Հայաստանի քարտեզը նորմալ մեծացրած ճիշտ ռազմավարական խնդիրներ լուծելու ընդունակ, այսպես սիրուն սարքած մարդկանց դեմ, ու 20 տարի է թույն է որ թափում եք։ Այդ չի նշանակում, որ ես ասում եմ իրանք սուրբ են։ Ես ի տարբերություն դες սրբեր չունեմ, ձեր սրբերն են Մադլեն Օլբրայթն է, Սորոսն է, Էրդողանն է Ալիևնա, էտ են ձեր սրբերը, մեկ ու մեջ է որտեղ պետք է Պուտինի հետույքը մի քիչ լպստեք մի երկու օր ձեզ կյանք տան, ռուսական չգիտեմ պետ համարանիշներով մեքենա հանգիստ ֆրֆրակ եք դուք ու սուվերենությունը ուր, ինչ սուվերեն լիդերա պետք չկա, ու ֆրում եք պետի նախկիններ էլ բանան եք, որտև ձեր հարցը էտ է, դուք այդեղ դուս եք եկել, որ ոչ նրանք կլնեն, ոչ նրանք ու դուք դառնաք եսի միջ, պրիչում շուլերությամբ, էլի, յանում ժողովուրդը այդեղ եկել է պոկեր խաղալու ձեր հետ։ Ասեք որ օրը որ ժամին, քաղաքը ինչքան իրան հարգող հայ կա, երկրում ինչքան իրան հարգող հայ կա, կգա կշրջափակեն, մինչև աննասունը հրաժարական գրի, ոչ Լևոնի տեքստերը մեր դեմը դրեք, ոչ պատմեք, ԲՀԿ-ի ղեկավարը, ինչպիսի չգիտեմ ինչեր էր արել, հետո ինքը մամլո ասուլիս հավաքեց, հետո ԲՀԿ-ի պատգամավորները չունեն այլ հնար, բացի ազգային ժողով գործի գնալուց եւ այնտեղ կտրուկ հայտարարություններ անելուց մեծարգո պարոն վարչապետի դեմ։ Ո կտծրած չեք։ Կամ Մարուկյանի կտծրած աննասունները։ Մենք գնում ենք դեպի իշխան, ինչ էր ուզում, այսօր ինչա գրել։
Светлое будущее, բերուցի կոֆեի բաժակնայողի պես, թեմս լույս ավակած պայլոն գերտան գոր իշխանությունը պիտի առնեմ, ուրտեղ է պիտի առնես, ես շուկլուղ, թուրքը մը խոստացած է կեզի իշխանություն, մի տզրուկը, հանեք էտ լակոտին արապը, զզվծրիկ տողը կեսը գալու թուրքը ու էտ աննասունը դե վերնդացա, աննասունի շպանանը 4 կողմը, ուկրայնիզացիա պտիլնի, դուք վատ է կարա, Խին մենք ընգնենք այս վիճակների մեջ ընգած ազգը, ունի նորմալ հավասարակշռված, այնպիսի արտահայտում իր սուվերենության բեր պետության, որտեղ ինչ-որ ներդնողի ախորժակ է բացում, ինչ-որ գումար բեր ինչ-որ մի բանանի չկա, չէ երևույթը։ Ու նույն սիստեմայով գործում է, այս 5 ամսվա ձեր անգործությունը դիտավորյալ։ Գործում է նույն ձևով, որովհետև այդ նույն Էրդողանյան մեթոդը, որ մեր դեմ է ուղղված, այս պլանավորված, այս կոմեն, այսօր օրինակ այս շաբաթ, քանի օր առաջ, 2-3 օր առաջ, Անգլիան հայտարարել է, որ Բաշար al-Ասադի կինը Ասմա al-Ասադը կարող է մեղավոր ճանաչվել ռազմական հանցագործությունների մեջ, представляете? Ու դա իրականացնելու համար խոսքի մի 3 հատ կարտոլ քիսոյա պահանջվում, մի 2 եթիմ անասուն, որի փրթե իրանք սիրիական սփյուռք են, որ դաշը սիրիացի էլ չեն, իրաքցի են ինչ-որ տարօրինակ ցակման, սովաբար թուրքական ֆինանսավորում ունեն։ Այս նույն ձևի հիմա նորից գործում է, այս աղետը մեր գլխին բերած, գլենդելա չգիտեմ ինչերի կարտոլների բանակը։ Իրենք պերֆեկտ TV-ներով, որոնք շտաբ լուր են փոխանցում, որ իսկ դուք գիտեք Նայիրի Հունանյանը Վազգեն Մանուկյանի տղան է, ինչ-որ սս բաներ են գրում։ Այս եթիմությունը իմ ինչի՞ս է պետք ընդդիմություն։ Ես խիպտի ես կարդամ, երբ որ ասում եմ այն տղեկի շիրիմները հլի չի չորացել, ես ունեմ անհայտ կորածներ, ես ունեմ գերիներ, ես ունեմ վրա երթի ենթարկվող Արման Թաթոյանի ինստիտուտը միակ գործող պետական կառույցը, որը ազգանպաստ սուվերենության իրավունքից, սուվերենության պայմաններից բխող գործողություններ է իրականացնում հանուն հայրենիքի, ես ունեմ գլխատվող բանակ, ես ունեմ հարցակվող թուրք, այդ թուրքին մատ թափտվող ռուս, а где армяне? Где արմյանի, ովքեր են հայերը, գլենդելի անմակարդակները, Եվրոպա բնակ ժեխը, որը գնացել է խալխի հրապարակները պագել գորացել է Սերժն մերժում, այսօր էլ ինչ-որ անկապ ֆինանսավորում է ստանում կեկելից, թուրքերից փող են ստանում, էլի ինչ-որ տենց լայվեր անեն, չգիտեմ ինչեր անեն, որպեսի սփյուռքահայ օջախների կառույցների դեմ գործեր հարուցեն։ Որտեվ սփյուռքն էլ է քանդվում, մենակ Հայաստանը չի քանդվելու, մի մտածեք Արցախին եղավ ձեզ չի լինելու։ Արցախը appetizer-ներ, հա ոնց են ասում զակուսկաներ, ոնց է ռուսերեն, չգիտեմ appetizer, starter-ներ։ Main dish-ը Հայաստանն է, հիմնական, դեսերտն է սփյուռքն է։ Սիրուն ուտելու է թուրքական մենյուով այսենց։ 2 օրվա մեջ այդ հարցը վայնիներով պետք է լուծեք, ու օրենքից է բխում, գեշտաբը պետք է գնա եթիմի թուլի պետք է ձերբակալի տանի, ոչ Լևոնի հետ բանակցի, ոչ ԲՀԿ-ի, ոչ Դավաճան Անասուն Արմեն Սարգսյանի, որը մամուլից է իմացել, որ տենց հայտարարություն կա։ Իսկ եթե սաղդ մեջ եք, եթե բոլորդ համաձայն եք այդ ամեն ինչի հետ, ու ձեր վրա թուրքերը կամպրոմատ ունեն այս կոմենքում, Կամպրոմատը կարանք ներենք, դավաճանությունը չեն կարում ներենք, հելեք մաքուրով ասեք, ախպերից դավաճան գեներալ եմ։ Ինձ օքեյ է 7000 տղա զոհվեն, ինձ օքեյ է 10000 տղա լինեն հաշմանդամ։ Օքեյ է, որ այսքան ծնողներ գան դռները ծեծեն, աղա չեն պաղատեն, իրենց անհայտ կորած զինվորների մասունքները բերեն։ Մի այլ ծնողների ստվար խումբ գա եւ աղա չի պաղատի, որ ես չեմ ընդունում ԴՆԹ-ի տված այս տվյալները այս մասունքների վերաբերյալ, ես մինչեւ չուղարկեմ ուրիշ երկիր դրանք օբյեկտիվ քննության ենթարկելու վստահ չլինեմ իմ տղանը, ես չեմ թաղի, ես իմ հանգիստը չեմ գտնի։ Նորմալ է սա։ Господа офицеры, նորմալ է սա, դուք աննորմալ եք, դուք այս եթիմություն է, այս ամեն ինչը, հայրենիքը ձեր համար եթիմություն է, կամ հիմա պագոն ունեք, սենց ու խոդարած ման է գալի, չգիտեմ ինչ, թուրքը եկավ դուք պագոն եք ունենալու, Բաշար al-Ասադի բանակից ով որ իրեն դավաճանել էր, թուրքի կողմ էր անցել, հենց թուրքն է ոչնչացրեց,
գործը ծառայություն անելուց հետո ոչնչացրեցին։ Այ կոկոլիկը երբ որ ԿՊ-ի ժողովրդի մասայի դեմ ռյուկզակների իրանց ընտանիքների դեմ չեր Սասուն Խաչատրյանի գործեր է կարում, Սասուն Խաչատրյան, ես քեզ որպես, չգիտեմ, ինչ որ մի թվի ճանաչած մարդ, ասեմ քեզ, այդ նույն ձև թուրքը գողգլխնել է գործ կարելու։ Մաքսիմում երևի տենց փրկությունդ կլինի, չգիտեմ, ընդ թլպատվես, թրքերեն սովորես, մի հատ թրքական գեղում սուդյան նստես խոսքի էլի, ասենք Սիրիայի հյուսիս արևելքում, չգիտեմ, կամ ընդ Իդլիբ տեղ բանը տենց։ Ազգային ինքնանկարագիրը կորցրած ազգը ինձ ինչ հեքիաթ է ուզում պատմի, դա ուզում է լինի ընդդիմությունը, դա ուզում է լինի ինչ-որ մտավորական ու չգիտեմ ինչ, ինձ ինչ է գրում, ան, հլը նայի, Թուրքիան, Ռուսաստանը ատոմակայանը փուչիկներով բացել են, լավ են արել, խիչ պիտի բացի։ Երրորդ յունիցն են բացել, են մնացած երկուսը, որ կառուցում են դուք ունեիք։ Իսկ դուք մտածել եք, որ ռուսական տեխնոլոգիայով ստեղծված ակույուի հողի վրա թուրքը չի կարա Եվրոմիությունը մասի, որ Հայաստանի մեծամորը պետք է փակվի, մտածել եք դրա մասին, չէ՞։ То есть երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցելի ինջիրիլիկ, որ ամբողջ հողը հային է պատկանում։ Ինջիրիլիկ ավիաբազայի վայնի, որտեղ նաև ядерная боеголовки ընդեղ են սաղ պահվում հայկական հողի վրա է, այդ դուք ընդունում եք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերից եթե բխում է այտենց բան, թողեն կլինի։ Այդ պատճառներից մեկն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայոց ցեղասպանությունը գործադիրի մակարդակով չի ճանաչում, որտեղ այդ սաղ հողերը մենք պետք է վերցնենք։ Մենք է պատկանում ու ինքն է այդ մանդատը վերցրել, ինքը մեզ ասել է, որ դες տեր եմ ախպեր, որտեղ անտեր է թողել։ Որպեսի Թուրքիային, ինչպես ասում են, համապատասխան գոտկատեղից ներքև մարմնամասերից բռնած ձեռով բայ, որ կարողանա զսպի։ Բայց ոչ այնքան զսպի, որ նա չկարողանա Ռուսաստանի դեմ կամ Չինաստանի դեմ ինչ որ հաչա, ճիշտ ժամանակին, ճիշտ ձևով։ Բայց oh my god, երբ որ Ռուսաստանի Դաշնությունն այսինքն Ամերիկայի քթիտակից մի հատ ատոմակայանի պրոյեկտը տանում գցում, մի հատ էլ S400-ը գցում, ու Էրդողանը չի կարող տեղից ժաժ գա։ Այդ վատա։ Չի կարա Ռուսաստանի Դաշնությունը իր գեոքաղաքական խնդիրները լուծի։ Կամ Իրանը, որ Թուրքիայի հետ ուզում է, ստեղծում է այնպիսի գազատար համակարգ, որ Ադրբեջանին գցի։ Այդ շատ վատ է, պետք չի անի տենց Իրանը։ Ու вообще առհասարակ այդ երկրները ոչ ոք չպետք է անեն։ Պետք է բոլոր հայ մտավորականներին, Անարինե Աբգարյանին ու Գրողոսեվ Ջանդամներին պետք է զանգեն մի հատ իրանց այդ խորհրդակցեն, մի հատ իրանց կարծիքները հարցնեն, հետո նոր մտածեն։ Այսինքն դու քո ձեռով քո երկիրը ներսից քանդում ես, միսը ուտում ես, սատկացնում ես, սպանում ես, Թուրքիայի առաջ դռները բացում ես, ամբողջ Երևանը վխտում է թուրքական, բրիտանական, իսրայելյան հատուկ ծառայությունների գործակալական ցանցով, ամբողջ շրջաններում դրված է ադրբեջանցիների հետ համագործակցողների գործակալական ցանց, դու ինքդ քեզ վաճառում ես, դու քո զոհված տղեկի հիշատակը դրե ծախել ես, բայց մեղավորը ռուսը, որը խոսքի ատոմակայանի երրորդ յունիթ է բացում, 2006 թվականից ցրցամ տված եկա պրոյեկտ է։ Որովհետև դրանով Ռուսաստանի Դաշնությունը մարտահրավեր է նետում Ամերիկայի Միացյալ Նահանգներին իր միջուկային տեխնոլոգիաները գերակայող որպես ներկայացնելու եւ որպես այդպեսին առաջ տանելու համար։ Որտեւ դա պետք է օգտագործվի, որպեսի Ռուսաստանի Դաշնություն, Ղազախստան, Հայաստան չունենան միջուկային որևէ որակի պոտենցիալ։ Մենակ իրանցը լինի, մենակ իրանց տեխնոլոգիաները լինեն։ Իրենք արդեն տենց բաներ արել են, Բուլղարիայում ատոմականներ փակել են։ Բալտիկայի երկրներում արել են, դրանք վերափոխել են ամերիկյան տեխնոլոգիաներով, նույնը արել են Ուկրաինայում։ Ինքն է գնում խցկվում, ասում է դու Ուկրաինայում տենց բան կանես, ասում եմ Թուրքիայում կանեմ։ Տենց է մեծ պետությունների խաղը։ Մենք ինչ ստավկայով ենք նստում այդ պետությունների հետ խոսալուց։ Հիմա նստող չկա իրանց հետ։ Հիմա Կրեմլը նայում է, ոչ ընդդիմությունն է ուզում հասկանա ինչա։ Ասում է սովա вообще։ Կոկոլին ասել է, մեռավ ասելով 3 տարի ասում էր։ Ասում է սով եմ вообще, սով այս ընդդիմությունը։ Դու գեներալ լնես, ունենաս այդ առիթը, որ դու պետքա պատմության մեջ ոսկի տարերով կանոնը գրվի։ Ու դու դա չանես, դու կարաս լնես Անդրանիկ, դու կարաս լնես Նժդե, ու դու դա չանես, գնաս վարչական դատարան դիմես, որ ինչ։ Հետո էլ մյուս ընդդիմադիր գործիչները կան հաթաթա տան, բայց գիտես ինչ կա։ Այ ոնց որ գենշտաբի պետի տեղակալի դեպքում, իր դեպքում եւս վարչական դատարանը կհամարի, որ չի գիտեք ինչ կա, Օնիկ Գասպարյանը դեռևս պաշտոնավարում է, օքեյ։ Այն որ sense
Ես չեմ զարմանում արդեն, թե մենք ոնց պատերազմը կորցրեցինք։ Երևի քանի տենց ռազմաճակատը տենց մեր տղեկի գլուխներն էր ուտում, հայկական գենշտաբը գտնվում էր օպերատիվ կապի մեջ Ադրբեջանի հետ բան ու իրանք տենց պատերազմի լեգիտիմ հիմքերի խորագույն վերլուծություններով էին զբաղված, որտեղից էլ ծնված էր, ես հիշում եմ, մի հատ հրամանատար կար, որից այդ օրերին ես տենց գրել էի, որ պետքա նավթի պաշարները խփել, բան, ոչ թե Տրուբեն, այլ պաշարները, ոչ թե Տրուբեն ոչ մի բանա, Տրուբեն ծակում է, թազուց ծակում է, պաշարները խփել մի հատ ինչ-որ ամեկով, բարբաջողլի բնականաբար, մի հատ սենց ռոմանտիկ հայացքով հրամանատարի էին, ուրեմն ինտերվյու են վերցրել, այդ հրամանատարը պատմում էր, ասում էր, գիտեք ինչ կա, եթե տենց նավթային պաշարների խփում ես բան, էկոլոգիական աղետ է լինում, հետո դրանից հետո չգիտեմ ինչա, վաու, այն որ սենց մերձավոր արևելք մի ասում, այդ էկոլոգիական աղետ ասա, հա հետո ինչ Բայց մեր տղեկը փրկվում են։ Հետո մենք խոսքի գրավում ենք, այս կոմենք ինչ որ պետքա ախպեր ջան, ֆինանսավորենք, բան, էկոչիստկայի ենթարկենք, ժավել լցենք բանի մեջ, Կասպից ծովը մաքրենք, բան։ Ո՞րն էր ձեր խնդիրը, եթիմներ։ Դրանով է գենշտաբը զբաղվելուց եղել, հա? Լեգիտիմ է արդյոք նավթի պաշարները խփելը, եթե դրանք կդեակտիվացնեն այն գումարները, որոնք արագ ձևով վճարվում են, ուղարկվում են նաև ռեսուրսները, որտեղ նավթը ուղարկում են Իսրայել, ջրի բերած գնով, զենքը ստանում են, մեզ խփում էին։ Ու տենց։ Վարձկաններ էին ուղարկում, այդ սաղ բաները փակում էր դա, այդ խնդիրները։ Ամբողջ մերձավոր արևելքը դրանով է զբաղված։ Իգիլականներն էլ, ռուսն էլ, չգիտեմ, թուրքն էլ, բոլորը ուզում են հասնել նավթի պաշար միտեղ, որ դա օգտագործեն ինչ-որ մեկի դեմ, որտեղ դրանից փող է առաջանում, որից վարձատրվում են զինվորներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչով է զբաղված գենշտաբը։ Ու դուք եկել եք ինձ համոզում եք, որ այդ սա օքեյ է, որ գենշտաբին պաշտպանող ընդդիմությունը, որը մեզնից պարտադրում է, որ մենք իրանց մասին հարգանքով, որ ընդդիմության մասին կամ լավ կամ ոչինչ, խի մեռել եք երեխեք ջան, որ ձեր մասին միայն լավը կամ ոչինչ։ Խիարը։ Ես անընդհատ այս հարցերը տալու եմ, ես անլռելի զանգակոտ ունեմ, ես вообще պրոբլեմ չունեմ, ոչ հիասթափվում, ոչ առանձնապես ձեր վրա հույս ունեմ, բայց ես գիտեմ, որ նա ճիշտ ձև է անելու։ Ու ես դες ասում եմ, ու դուք սաղը դեռ կրկնում եք իմ մտքերը, անես չի որ չեք կրկնում։ Որտեղ բոլորիս մտքին է դա, բոլորիս մտքին է Թուրքի եկող այս ամբողջ ամեն ինչը։ Իսկ Ռուսաստանի վրա այդ շարը գցելը չի կպնելու։ Like ես բան, անենց բաները սկարդում մեռնում ես, իրանք вообще ոչ այդ ամբողջ գեոքաղաքական ընթացքին ատոմակայանի բացման ոչ հետևել են, ոչ Սիրիայում թուրքական ռուսական ստիճկեքից են տեղյակ, ոչ Լիբիայում ինչա կա, տեղյակ չի, իրաց նյուանսները հետաքրքիր չի։ Ու պրիչոմ անենց մարդիկ են, որ ընդդիմության մեջ իրանք տենց լավ կապեր ունեն, մարդիկ հասանելի են իրենց այս կոմենքում, գոնե գնան իրենց ընկերոջը քաշեն մի հատ սենց օձիքից ասեն արա, մի հատ հանուն հայրենիքի ճիշտ բան արա, նստել ինձ երկար հեքիաթներ են գրում ռուսների մասին կամ չգիտեմ ում մասին, ինչ եք հեքիաթ գրում։ Ատոմակայան եք տեսեք յանքում առաջին անգամ, արբալը ջան, առես կանֆետը կեր։ Չես կարում 21-րդ դարում հասկանաս որն է պրիորիտետը, որ մեծ աշխարհաքաղաքական բևեռի, չես կարում տեղը բերես։ Հիշում եք Չ կլասի նորություն հանում դնում ես իմ ինչ են սարքում, սա կարտոլ են դարել։ Եթե դու քեզ Չ կլասի պես ես պահում, ինչի պետքա ռուսը կամ պարսիկը կամ ամերիկացին կամ չգիտեմ ով, քեզ վերաբերի, ոնց որ դու ինչ որ տենց ալֆա կատեգորիայի վիշիսոր ծորենից ստեղծած ալուր ես, ախպեր։ Հալալ զուլալ Սպարտայի գետի ջրով, այսինքն ջրաղացով անցկացրած ալուր դարձած։ Խի։ Դու քեզ պահում ես սինթետիկ եթի պլաստմասովի համի սոյայի ալուրի պես։ Բայց ասում ես չէ, ես ուզում եմ ինձ վերաբերեմ որպես վիշի կլաս, որովհետև Արամ Խաչատուրյան, Փարաջանով ու չգիտեմ, այդ մարդիկ են արել են վաղ։ Դու հիմա ինչ ես անում։ Իրանք են վաղ տարել են, ինչ որ պետք է իրանց երկրի համար, դու ինչ ես անում։ Ռուսաստանի հայերն էլ այնտեղ մի հատ թազա կանդիդատ, մի հատ թազա չգիտեմ ինչ, այն մեկը հեսա մի հատ կուսակցություն է բերելու, այն մեկը չուզնի մի եկյա զորամաս չի բերելու լսի, այն մեկը չգիտեմ ինչ, ժողովուրդ ջան, Հայաստանին այսօր պետքա լիքը տղամարդ Հելլեն Բաղրամյան Դեմիրճյան, փագեն այդ եթիմ անասունների ազգային ժողովը, մենք ոչ մի բան իրանցից չլսենք, մեզ պետքա ԶԼՄ որ դավաճաններին չի ցիտում, չգիտեմ ինչ չի անում, մեզ պետք են տղամարդիկ, ովքեր ընտրությունների մասին բազար բրախ չեն ելնում մեր մեջքի հետևում, քանի ժողովուրդը ոգևորված ելնում է փողոց, ու խոսքի մի երկու հոգի Վազգեն Սարգսյանի պես լավ քաղաքի տղա։
Գնում ես եթիմին ասում է он нас ունի թուլը, в общем գրում ես հրաժարական դրած քաշում ես։ Էս է մեզ պետք։ Դուք ինձ այդպես բաներով մի տես զարմացրեք, ես անդես եսի ինչ կգա անդեղից, ես կպատմեմ ես Մարսից մի հատ սենց հատուկ շիֆր եմ ուղարկելու բան, սենց special aliens են ուղարկելու բան, հեսա կգան ու այլ մոլորակայինները կփրկեն։ Ես այդպես այլ մոլորակային կանդիդատ կարամ բերեմ խոսքի օրինակ, նորմալ չէ, կարա ժամանակ չկա։ ՆԱՏՕ-ն ամբողջ Սկանդինավիան հատվածում գումարած Բալթյան երկրներ գումարած Լեհաստան անցկացնում է զորավարժություններ, ես կողմից Ռուսաստանի Դաշնությունը պատասխանելու է։ Իր սաղ Արևմտյան ֆրոնտ գումարած Բելարուս զորավարժություններով իջնում ես ներքև Ուկրաինա զորավարժությունները ուզում անի իմенно Ղրիմի կողմերը, իմенно Դոնեցկ Լուգանսկի կողմերը էսյան։ Յան իմенно այդ վախտերը Պուտինը դասավորում է, որ ինքը պետքա գնա Ղրիմի անկախության տոն պետքա նշվի եւ այլն, իմенно այդ ժամանակ տազիկ աննասունները ստե զորավարժություններ են կազմակերպում, իմенно այդ ժամանակ մենք ենք զորավարժություններ կազմակերպում, իմенно այդ ժամանակ ամբողջ կենտրոնական Ասիայի երկրները բացի Տաջիկստանից ընդարձակված ռազմական համաձայնագրեր են կնքում Թուրքիայի հետ, թուրքական պրեսան ամեն օր ավելի ու ավելի մեծ թվով հոդվածներ է տալիս կենտրոնական Ասիայի թրկական ցակման վերաբերյալ ռազմավարական ամբողջ հենքով, այնտեղ միշտ սկսվում է երկու պետությունների միջև ստեղծված հատուկ այսպես հռչակագրով, հետո ստեղծվում է այդ Եվս մեկ բարբերություն, որտեղ ներկայացում այն դեպքում, երբ որ Մոսկվան առանձին քաղաքականություն է վարում կենտրոնական Ասիայի թրքական ցակման պետությունների մայրաքաղաքների հետ, Թուրքիան կոնգլոմերացնելով այդ բոլոր երկրների թրքական ցակումը, ընդհանուր մշակույթը, ընդհանուր հավատքը եւ այլն, կարող է ունենալ ավելի կոմպլեկտավորված մեկ քաղաքական գիծ ամբողջ այդ ռեգիոնի հանդեպ ստեղծելով իր թրքական աշխարհը այս կոմենկոմ եւ դա իրականացնում է անպայման ռազմականը առաջինն է լինում ռազմական ոլորտում, մշակութային ոլորտում, туриզմի ոլորտում, այնտեղ տեխնոլոգիաների փոխանակման եւ այլն, այնտեղ մանրից հասնում է Պակիստան, այնտեղ վերևից գրում են Ճապոնիայի մեծ նկրտումները Կուրիլների հանդեպ, որ վերակազմավորվում է ճապոնական բանակը, ձեռք բերելով նաեւ այնպիսի զինատեսակներ, որոնք առհասարակ նրանք չեն ունեցել երկրորդ համաշխարհայինից հետո որոշակի ելևէջներ տալով այն երևույթի մասին, որ հնարավոր է որ Ճապոնիան նույնիսկ միջուկային զենքի հավակնություն ունենա եւ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դրա դաբրոն տալիս են եւ այլն, այսինքն ամբողջ այս կալցոն Ռուսաստանի Դաշնության շուրջը հավաքվում է, որտեղ մեծ ձևով օգտագործում այ հենց այդ պանթուրքիզմը Ճապոնիան էլ է ընդ որում այդ գաղափարախոսության օգտվողներից մեկը ռազմավարական առումով, որտեղ Ճապոնիայի օրինակ դեսպաններն էլ Թուրքիայում տարատեսակ հետաքրքիր արարողությունների մասնակցելիս միշտ նշում են մեկ ազգ երկու պետություն կոնցեպտը իրեն եւս, որտեղ այդ զենքը դա նույնն է ինչպես որ Հիտլերին օժանդակած արևմուտքը, որը օքեյ էր տալիս, դավոր էր տալիս նացիզմի, ֆաշիզմի գաղափարախոսությանը, որով իրենք պետք է դիմակայեն բոբոձածա սովետական միությանին, բոբոձածա Ռուսաստանի Դաշնությանը, իրանք ուզում են դիմակայեն այս պանթուրքիզմով եւ այլն, եւ բնականաբար ամեն ինչ էլ կա նաեւ Ռուսաստանի Դաշնության ներսում դավաճանական գործողությունը իրականացնող որոշակի կապիտալ ներկայացնող պրոթուրքական, այսպես կոչված եվրազիանիստների իսլամիստական նկրտումներ ունեցող թևը, որի հետևում դուք զարմանալիորեն իզիս առանց զարմանալու կարող են գտնել նույն Խադարկովսկիի գումարները, որոնք ուղարկվում են նույն Լոնդոնից, որտեղ կան նաև սորոսական տարբեր կազմակերպությունների մասնակցություն։ Այս ամեն ինչը հասկանալ է պետք։ Ու լրջագույնս վերաբերել է պետք մեր առհասարակ դերին այս ամենում։ Մեր գոյաբանական խնդրին է պետք այս ամենի առումով անդրադառնալ, որովհետև կրկնում եմ, այդ բոլոր ազգերի ես քանի 11 միլիոն, եթե մի 2 միլիոն էս կողմ եղավ, 3 միլիոն այն կողմ եղավ, իրանք հələ կարող են գոյատևել։ Մենք չենք կարողանալու։ Ու այս քաղաքական հավկուրությունը, այս գավառամտությունը, որ դուք ստեղծել եք այդ Բերմուդյան եռանկյուն կոչվածում այդ հանրապետության հրապարակից մինչև Բաղրամյան եւ Դեմիրճան, ասես Բերմուդյան եռանկյունի լինի։ Վրոդի այդ եռանկյունով քայլում է այն գիտակից մասան, գիտակից հայ մարդը, որը հասկանում այս ամեն ինչը, որը ցանկանում է փրկել իր երկիրը, ունի այդ ազգային գաղափարախոսություն, զգում է եւ չգիտեմ ինչ, այսինքն եռանկյունում կորում է դա։ Կորում է, որովհետեւ նրանց մեջ կան ուժեր, որ գնում են հետնադրնային բանակցությունների նույն կոկոլիկի հետ։
Նույնիսկ վայենի պագոններ ունենալով գնում նստում են Արմեն Սարգսյանի կողքը, հետը դեմը նկարվում են։ Գալի ասում ես իդ հանդիպեցի, քանի վատ մարդ չի պրինցիպի։ Եկել եմ ձեզ պատմեմ, որ մեր հանդիպումը դες լավ անցել։ Մենք փուլային, չգիտեմ ինչ տարբերակով առաջ են գնում, այ տեսեք գենշտաբը մերը դարձավ, չգիտեմ ինչը մերը դարձավ։ Այ տեսեք մենք կամած էս ինչ բանը կանենք, ինչքան կամած, այնքան կամած որ թուրքը շատ արագ կարողանա գա, ինչքան մենք կամած ենք այդ սաղանում, այնքան թուրքի տեմպը արագանում է։ Այսինքն ստեղ հունական կառավարությունը շատ անսահմանադրական եւ շատ ցնցումային է պահում, երբ որ թուրքերի ոչ մի ուրիշ երկրի հետ Հունաստանի ձևով չի խոսում։ Հենց որ Թուրքիայից մի բան ասում են, ասենք օրինակ այս խոսնակը, չէ՞։ Ձեր կարծացի Թուրքիայի խորհրդարանի խոսնակի հայտարարությունը, որ ձեզ թվում է, որ ռուս-թուրքական համաձայնագրերը իրանոմ թե վերջացել են։ Ու ես ասել եմ որ տենց են ասելու։ Իրանք թքած ունեն դուք ինչ եք մտածում ձեր լոյերների վրա, որովհետև դուք պետական մակարդակով իրանց ոչ մի պատասխան չեք տվել, դուք ես եթիմին պետական մակարդակով ոչ մի բան չեք արել։ Համար վաղը որ ինքը խոսա, ինքը ուրիշ հեքիաթներ էլ ավելացնելու իր ասածին, այսինքն ձեր ճշմարտությունը կապ չունի ուժերի դեմ միշտ թույլն է մեղավոր։ Հունաստանին մի բան ասում, հա? Հունաստանն էլ երկու բան է ասում։ Ասում է տիրում մերը, թաղեմ ես քո չգիտեմ ինչը, այն ինչը։ Հիմա է վիզ դրած Թուրքիան, ուզում է չերեզներով մտնի Գերմանիայով ազդելով էլ Եվրոմիության ներսից, Ձախակողմյաններին թազուց բերի իշխանության, Ձախակողմին եթիմ անասուստեին Նիկոլին։ Չի կապնում, որովհետև այս իշխանությանը չեն կարում, ոչ կղզի են կարում վերցնեն, ոչ կարում են նավթ ու գազ գողանան, Կիպրոսի ազատ առևտրային գոտուց ծովային, չեն կարում ոչ մի բան անեն։ Հունաստանը գնաց մտավ անես դիվանագիտական համաձայնագրերի մեջ, որ դաժե հաջորդ կառավարություն չի կարողանալու դուրս գա եւ այլ։ Հայաստանից պատասխան չկա Բերմուդյան եռանկյունին Հանրապետության հրապարակից Բաղրաման Դեմիրճյան, այնտեղ կորում է ազգային գաղափարախոսությունը, այնտեղ մոռանում են ինչի համար են հավաքվել։ Այնտեղ ինձ գեներալ մարդ գալի ասում է, «Վсё սրա օրերը հաշված են», ու մեկ էլ ասում է, «Եվս 2 շաբաթ, եվս 3 շաբաթ»։ Եվ ես կարծում եմ, որ Սյունիքը հանձնվում, բանակա թուլանում, բանակա գլխատվում, ես թե ինչ-որ լացիրա կաննասուն հելնում գնում գեշտաբա մտնում, եկը գեշտաբ ձյաձեր հելնում դրան, եթիմի առաջ չես տեն կանգնում, խիերը։ Որ դուք ասեք դա սահմանադրական, դա սահմանադրական չի, դա հակա սահմանադրական է, որ դուք իմ երկրի անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը, իմ լինելիությունը, դուք նիտոշ դու հարցականի տակ եք դրել, դուք ինքներդ խաչ եք քաշում դրա վրա։ Դրա համար ձեզ ոչ մեկ չի կարող հարգանքով վերաբերի, ոչ Մոսկվան, ոչ էլ Իրանը։ Իրանք իրանց գլխի ճարը կարանտենան, իրենք հասկանում են ինչա կատարվում, դուք եք ձեզ գցե դոդերի բաղերը, բարի բուն իմաստով եք գցե դոդերի բաղերը։ Ու մարդը ձեր լիքն փողերի մողեր ինչ որ տենց ձիշով բաներ էլի։ Ու տիպա անենց փողի բազարներ անենց հարցերը, բան որ ախպեր դե հիմա հայրենիքը չեն կարա այսյանայան փրկենք են, իմանց ցնցս վիճակն այդտենանք ոնց ալնում, հետո հայրենիքը փրկեն եղի, հիմա պետք է հայրենիքը փրկեք հիմա հետ փողի բազար կա, հիմա այդ պրծնում ասաղ, այդ փողն է չի լինելու, ձեզ թվում է ձեր ունեցածը իրանց մոտ գրած չի, ենք չգիտեն ինչի համար են գալիս, սաղ գույքա գրված եք, սաղըտ։ Ես չգիտեմ ոնց բացատրեմ, բայց ես գիտեմ, որ ես պետք է բացատրեմ, ես անդադ խոսալու եմ, այս սաղ բացերը, այս ամեն ինչը, ես չեմ ուզում իմ սերունդները ասեն, ուշում տատի ջան, երբ որ այդ եթիմ թուրքերը այս ամեն ինչը անում են, դու ինչ էր անում, ասում եմ պատմում եմ ոնց են անելու, բա ինչ չլսեցի, որտեվ իրանց համար Ալիևն է կիրթ ու գրագետ, ոչ թե մշեցի հայը կամ արցախցին կամ չգիտեմ ով, ու вообще իրանք մեզ ցիերի են բաժանում, էլի, այդ է իրանց խնդրեմը։ Իրանք պրադվինուտի երևանցի են, ախպեր իրանք գիտեն թուրքի լավը որն է բան։ Ատենց։ Այսօրվա լայվս էսա, սենցնա, ուրիշ լավ բան չունեմ ասելու, հուսամ Երևանում տղամարդ գտնվի, այսքան բան, շատ մերսի, ես ձեզ մաղթում եմ լավ բարի երեկո, հաջողություն։